Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին Լոնդոնի մերձակայքում գտնվող Չեքերս վարչապետական նստավայրում հանդիպում է ունեցել Բրիտանիայի վարչապետ Ռիշի Սունակի հետ։ Հանդիպումը տևել է 2 ժամ։ Բրիտանիայի վարչապետը հայտարարել է, որ հաստատակամ է Ուկրաինային աջակցելու հարցում։ Նա նաև նշել է, որ Բրիտանիան շուտով կսկսի ուկրաինացի օտաչուների վերապատրաստումը կործանիչ ինքնաթիռների վրա։ Հանդիպումից առաջ Ռիշի Սունակի գրասենյակը հաղորդագրություն էր տարածել, հայտարարելով, որ Լոնդոնը Կիևին կտրամադրի հարյուրավոր լրացուցիչ զենիթահրթիռային համալիրներ և անօթաչու ավիացիոն համակարգեր, այդ թվում գործողության ավելի քան 200 կիլոմետր շարավղով մեծ հեռահարության հարյուրավոր հարձակողական անօթաչու թռչող սարքեր։ Մատակարարումները կիրականացվեն առաջիկա ամիսներին։ Մենք պետք է վերջ տանք պատերազմին, ոչ թե մեր երեխաները, այս մասին հայտարարել են ուկրաինացի պատերազմող այրիները ճակատում։ Եվգենիա Կոլեսնիչենկոյի և Սվետլանա Բովարի կյանքը փոխվեց այն բանից հետո, երբ նրանց ամուսինները մահացան պատերազմում, ինչը և նրանց դրդեց միանալ Ուկրաինայի ռազմական և պաշտպանական ուժերին։ Կոլեսնիչենկոն այժմ բժիշկ է, իսկ Բովարը հրետանավոր։ Ամուսինս ասաց, որ մենք պետք է մեր հավատքն առաստված ուղենք սերը դեպի երկրի հանդեպ, ողորմության պարգևը փոխանցենք մեր երեխաներին, ոչ թե պատերազմը։ Մենք պետք է ավարտենք պատերազմը, ոչ թե մեր երեխաները, ասում է Պովարը, որի ամուսինը սպանվել է պատերազմի ժամանակ։ Նոր Զելանդիայում առնվազն 6 մարդ է մահացել, եւս մի քանիսը անհետ կորել 4 հարկանի հանրակացարանում տեղի ունեցած հրդեհի հետևանքով։ Դեպքը տեղի է ունեցել կեսգիշերին։ Տասնյակ մարդիկ դուրս են բերվել շենքից, մեկ հոգի 3-րդ հարկից իրեն նետելու հետևանքով ստացել է լուրջ վնասվածքներ։ Նոր Զելանդիայի վարչապետ Քրիս Հիփքինսը հայտարարել է, որ զոհերի թիվը կարող է աճել։ Բանգլադեշը սկսում է քաղաքի վերականգնողական աշխատանքները հզոր մոկացիկլոնի ավերածություններից հետո։ Փախստականները սկսում են վերանորոգել իրենց վնասված տները, կտրել դապալված ծառերը, մաքրել աղբը և գտնել քամու հետևանքով ցրված իրերը։ Բանգլադեշի պաշտոնյաները հայտնել են, որ մոկոցիկլոնի հետևանքով տարհանվել էր 750,000 մարդ։ Ցիկլոնի հետևանքով զոհեր չկան։